թվական, երբ որ ունեցինք այնքան օղի, որքան որ կարող եմ ասել աշխարհում բոլոր ազգերի պետությունների մեջ մեկշնչին ունենող քանակով մենք իսկ ունենք 3-ից 5-րդ տեղը։ 5 տարի առաջ, հա՞։ Հա, երի։ Ինչ է պատահել։ Չէ, դա այդպես է, դա այդպես է մինչև 5 տարի, մինչև 2011 թվականը այդպես է։ Մենք համարում ենք, հայերս համարում ենք աշխարհի համար 3-րդ, 4-րդ, 5-րդ, նայած ոնց հաշվարկը կատարենք, 3-ից 5-րդ տեղում ամենաշատ օղի կա։ Այսինքն մենք մեր հետևյալ թողել գինու առումով նույնիսկ Ռուսաստանին, որը ուսումում էր մոտավորապես 3 անգամ ավելի շատ գինի, մեկշնչի հաշվով, քան Հայաստան։ Բայց 13-14 թվականների արդեն զգացվեց տենդենսը, որ ավելի շատ սկսեցին գինու խմել, շատ քիչ, բայց աճը նկատվում է։ Մի փոքր մենք այս 14-15 թվականների ճգնաժամը ազդեց, կանգնեց, բայց իրականում դες ոչ պաշտոնական դերից կարող եմ ասել, որ այս տարի ամանորի սեղանին ավելի շատ հայկական գինի կա, քան անցած տարի ամանորի։ Այսինքն մոտավորապես 30%-ով ավելացավ հայկական գինու սպառումը ծավալային առումով, արժեքի առումով ես չեմ կարող ասել դեռ, բայց կարծում եմ, որ արժեքի առումով 10-15% մենք աճում ենք։ Եվ այնքան գինի է հայտնվել մեր սեղանին։ Եվ սեգմենտը մեծացավ, եթե մենք նախկինում գերակշիռ մասը կազմում էր մինչև 1200-1300 դրամ մեկ շշի հաշվով, այժմ այսօր արդեն գերակշիռ մասը կազմում է նվազագույնը 1700-1900 դրամ մեկ շշի հաշվով։ Եվ նվազում է, սկսած 2013 թվականից, նվազում է արտասահմանյան գինիների մասնաբաժինը մեր ներքին շուկայում։ Եվ մենք ունենք 500,000 շշից, մոտավորապես դա ռեկորդ է 2003-2004-2005 թվականներին, այսօր մենք արդեն 200,000 շշ մոտավորապես։ Եվ այդ 200,000 շշի մեջ կարծում եմ, որ նույնպես պաշտոնական թվեր չկա, բայց 5,000 շիշը վրացական ոչ ավել։ Այսինքն վրացական գինի մեր շուկայում այնքան է հավիճի, բայց վրացական գինու հաղթարշավը այդ շուկաներում շարունակվում է։ Հիմա ինչ վերաբերվում է այդ ամբարգոյի 2006 թվականին։ Մի հարցա, մինչ այնտեղ, որ ասեցիք Եվրոպայի նվազել է, սա նշանակում է, որ մեր թանգինին է սկսել ավելի պահանջարկ, մեր հայկական թանգինու պահանջարկ է առաջիկել։ Հայտնի է, հա, հենց Երևանում տարբեր կետեր կա, որ հենց գինի ընկելու և հայկական գինի են ընկել։ Մի քանի պատճառ կա, ինչու նվազեց։ Մեկ, որ ընտեսական ակտիվության նվազման հետ դա խիստ կապ ունի, այսինքն թանգիններ էին և այդ թանգինների սպառումը, այդ մեծ շերտը պակասեց, որովհետև ընտեսական ակտիվության նվազեց։ 5 տարի առաջ մենք դրանց չունեինք մրցակից, եվրոպական գինիները, որոնք որ արժեին $10 մեր ներքին շուկայում և ավելին, մենք մրցակից չունենք, հայկական գինի չկա։ Հետո վերջին 5 տարում հայտնվեցին արտադրողներ, որոնք որ զբաղեցրեցին $7-10 շերտը ներսի և բավականին բարձր որակի, սա էլ խլեց մի մասը ներբեղող գինիների, և երրորդ գինու մշակույթը կամաց-կամաց բարձրանում է, աճում է, մակարդակը բարձրանում է, և ժողովուրդը արդեն, եթե 5 կամ 10 տարի առաջ շատ կասկածանքով է վերաբերվում այն հայկական գիններին, որոնք արժեին $5-6 ու ավելին, այսօր հայ սպառողը վստահաբար գնում է այդ $5-10 շերտի գինները, համոզվածները, որ ինքը խաբված չի։ Այսինքն մի քանի տենդենսներ, միտումներ, որոնք բերեցին ներկրվող գինների քանակի նվազմանը։